Օ՜, բարի առավոտ, այսինքն բարի օր, ոչ թե բարի առավոտ։ Այսօրվա հերթը արդեն բոլորիս հարակյացից գցել է։ Իրականում ներողություն ենք խնդրում, մի փոքր ուշ ենք միանում։ Այսօր 4-ին էր հայտարարվել, բայց 30 քանի րոպե ուշացումով եթերը կսկսենք։ Այնպես որ միացեք եթերին, Samsung Galaxy A50-ի եթերն է այսօր, ուշադրություն դարձրեք, այսօր սպիտակ վերսիան է մեր մոտ, որպեսզի ներկայացնենք ձեզ անմիջապես Samsung Galaxy A50 128 GB-ով տարբերակն է։ Միջալց ասեմ, շատ հետաքրքիր սմարթֆոն է, սա եվրոպականն է, մենք ռուսականը արդեն վարել ենք, այսինքն ասիական շուկայի համար է նախատեսված, արդեն վարել ենք, ցույց ենք տվել, ցավոք հիմա իր անալոգը մեր մոտ չկա, որ դնենք իրար կողք, բայց խոստանում ենք, որ անպայման դա փորձելու ենք անել, այսինքն իրար կողք դնել եվրոպականն ու ռուսական վարիանտը կամ ասիական շուկայի համար վարիանտը կամ այն ուզբեկականը, եթե ստացվի ճարենք, որպեսզի նենց ահավոր, նենց լավ յավնի տարբերությունները երևայել, ինչ ճիշտն է ճիշտը։ Միացեք եթերին, հարգելի ժողովուրդ, միացեք հարգելի հայրենակիցներ, տեսեք, բարևում ենք բոլորին, ողջունում ենք բոլորին, ողջունում ենք բոլորին, բոլորին, ովքեր մշտապես նայում են մեր եթերները կամ թեկուզ մեկ-մեկ նայում են մեր եթերները, ողջունում ենք Մանուկին, բարև Մանուկ, ողջունում ենք քեզ, արդեն մեծ քանակությամբ մարդիկ են քեզ դիտում։ Մի հատ հետևից ցույց տուր էլի, եթե կարելի, ուղղակի ես ձեզ ասեմ մի քանի բառով ով է սա, ինչեվ կսկսեն միանալ եթերին ու կսկսեն հարցնել, էս ի՞նչ է ու ի՞նչ արժի։ Ուշադրություն դարձրեք, ինչ գեղեցիկ է ինքը, նախ շատ գեղեցիկ վերսիա, ասեմ ձեզ, պլաստիկայի հարկ է, բայց ամեն դեպքում շատ գեղեցիկ է Samsung-ի այս լուծումը ստացվել մեզ մոտ, տեսեք, ուրեմն մենք ունենք Samsung Galaxy A50 տարբերակը, եվրոպական, սա իրա տուփն է, տեսեք, եվրոպական գրված է, ակտիվանում է միայն եվրոպական քարտով, վրան գրված է, որ European SIM card only, սա նշանակում է, որ իրան մենք ակտիվացնելու ենք հենց եվրոպական քարտով։ Ուրեմն մենք այստեղ ունենք 4 GB RAM եւ 128 GB հիշողության տարբերակ 8 միջուկանի Samsung-ի պրոցեսորով, եթե չեմ սխալվում։ Մանուկ ջան, մի տար իմ ֆոկուսից Encom smartphone-ը։ Ուրեմն հարցնում են, ինչ արժի, Մարինան հարցնում է, ասեմ ձեզ, մեզ մոտ սա արժի 159,000 դրամ, սա եվրոպական տարբերակի համար էքսկլյուզիվ գին, այս նույն գինն էլ մոտավոր Եվրոպայում է, այո, ինքը 165,000 էր, արդեն ունենք այս մոդելի պատվերներ, արդեն Coral գույնով վերջերս պատվիրեցին, շուտով կժամանի, հա, նու կարալովի ցվետ, հա, եթե կարելի տենց ասել։ Так, եւ ճիշտ ամ էկրանը մի հատ։ Ինձ, так, գնացինք առաջ էկրանը սկսենք ցույց տալ, այստեղ միջալից Full HD էկրան է, ձյույմը ես փորձեմ ասել 64 ձյույմ է մեզ մոտ եւ տեսեք, այստեղ ես կաթիլի տարբերակը մենք ունենք, ուշադրություն դարձրեք, շատ գեղեցիկ լուծում է իրականում, որտեվ բավական փոքր է այդ կաթիլը ստացվել, ինչ ճիշտնա ճիշտ, այսինքն շատ մեծ չի եւ ինքը չի խանգարում ձերքի մեջ զգալ իրան, լիարժեք, կարծինքայի որակը շատ լավն է, այստեղ Super AMOLED է։ Ուրեմն հարցնում են Gold-ը կա, Gold-ը արկա չունենք, բայց եթե չեմ սխալվում, հասանելի է, հարգելի դիտողներ, Ալիկին է վերաբերվում, մասնավորապես Ալիկ Մանուկյանն է հարցը տալիս։ Մեր կայքում մեզ հասանելի բոլոր մոդելները թարմացվում են, գիտեք ոնց, օրվա ընթացքում կայքը 24-25 անգամ թարմացվում է, գրեթե ամեն 15 րոպեն մեկ ինչ-որ ապրանք է մտնում կամ դուրս գալիս կայքից իրա նախնական գնով, եթե խոսքը չի գնում արկա ապրանքների մասին, արկա ապրանքների գները քիչ շատից որոշակի են, արդեն որոշված են, բայց պատվերով ապրանքների վրա այսօրվանից արդեն հայտարարել ենք բաց, քանի որ կարողացանք այդ տեխնիկական լուծումը գտնել մեր Facebook-ի էջում, հայտարարել ենք 1-ից 35% զեղչեր են գործում եւ ցանկացած ապրանք, որը որ դուք պատվեր եք տեղադրում, դուք իրա վրա պետքա ստանաք անպայման զեղչ, դա պարտադիր պայմանն է, եթե ապրանքը արկա չի, պետքա ձեր պատվերով ներմուծ ծվի, անկախ նրանից դա կոպիտ ասած սառնարան է, մեքենա է, մեքենայի չգիտեմ ինչ որ մաս է, թե սմարթֆոն, դուք ստանալու եք զեղչ, անկախ նրանից, թե ինչ ապրանք եք պատվիրում, թե նույնիսկ ասենք 3000 դրամանոց ապրանքի վրա կարող եք ունենալ զեղչ, այնպես որ դա հաշվի առեք։ Գնացինք առաջ, ուրեմն так, գնացինք առաջ, Մանուկ ջան, երևի դու մի փոքր պատմես, ավելի ես փորձեմ այստեղ մի փոքր ավելի հարմար տեղավորվել, որպեսզի դիտողներին էլ հարմար լինի դիտել, նաև ես ուղղակի այսպես պահեմ, փորձենք ձեզ ցույց տալ նախ առաջին բանը, մինչև Մանուկը սկսի, ես որ առաջինը միանգամից աչքի ընկավ, եթե դուք դիտեք մեր նախորդ եթերը, նախորդ եթերներից մեկը, որտեղ մենք ներկայացրեցինք ասիական ստանդարտի Samsung Galaxy A50-ը, որը որ համեմատում էինք այլ բրենդերի սմարթֆոնների հետ, դուք կտեսնեք, որ այն մոնիտորի զիռնից տեսած
պիքսելների Երևանը, որ ընդեղ նույնիսկ հենց վիդեոյի մեջ երևում էր, ստեղ չկա։ Սա նշանակում է, որ եվրոպական Samsung-ի վրա համենայն դեպս այս երկու մոդելների մեջ, որ մենք համատական ենք անցկացնում, մոնիտորը արդեն ավելի լավն է, ինչ ճիշտն է, ճիշտը։ Այսինքն մենք ունենք ավելի լավ display, սկսենք դրանից, դա մեծ առավելություն է իհարկե, եւ այդ display-ի առավելությունը մեզ հնարավորություն է տալու նաեւ ավելի, ну, կարելի ասել ավելի շատ վայելել smartphone-ը, ունենալ իսկականից օբյեկտիվ գին այս smartphone-ի համար, որովհետև վճարել, ասենք, 145,000, 130,000 դրամ ուզբեկական տարբերակի համար, թե վճարել 159,000 եվրոպականի համար, միանշանակ ընտրությունը լինելու է եվրոպականինը, դա քննարկման ենթակա չի ուղակի։ Հիմա մենք որակական տարբերությունները փորձելու ենք ուղիղ համատականներով անցկացնել, ասեմ ձեզ, դա շատ կարևոր նյուանս է, մենք ուղղակի սպասում ենք երկրորդ տարբերակին, որը եվրոպական չի, որպեսզի իրար կողք դնենք եւ գալիք եթերներից մեկում համատականն անցկացնելու ենք։ Գնացինք, նորից հարցում են, ինչ արժի 159,000 դրամ 4 GB եւ 128 GB հիշողությունով տարբերակը, հարգելի Արմեն, տակ։ Իսկ եթե չեմ սխալվում, եվրոպական շուկայի համար մի քիչ բարձր 4 GB-ով տարբերակը չի արտադրվում, հա, մենք ոչ մի անգամ չտեսանք, որպեսզի մեր մատակարարների մոտ, եվրոպական, մասնավորապես գերմանական մատակարարների մոտ Երևա 64 GB տարբերակը հիշողության, Եվրոպայի համար կարծես թե մենակ 128 GB տարբերակն է արտադրվել, նու համենայն դեպս գերմանական զոնայից, որտեղից որ մենք բերում ենք։ Так, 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 եւ այստեղ, հա, մի քանի հարցեր են տալիս, ես խոստանում եմ բոլորի հարցերին կանդրադառնամ, խնդրում ենք Մանուկին ուղակի, որ ինքը սկսի պատմել արդեն մի քիչ ավելի դետալիզացված, ես ուղակի ասեմ ձեզ, որ այն ամեն ինչը, ինչ որ ես բացասական չեմ ուզում ասեմ, ոչ այդքան կառուցողական արտասանել ենք Galaxy A50-ի ասիականի մասով, ասենց ասեմ ձեզ, ուղղակի սա ոնց որ ուրիշ հեռախոսը լինի, ես ուզում եի ասել, որ այդ ամեն ինչը ակտուալ չի եվրոպականի մասով, որովհետև իսկապես մի լրիվ ուրիշ որակի մոնիտոր է, եւ մենակ այս մոնիտորների տարբերությունը արդեն արժի, որ միանգամից տարբերություններով, այլ ինչքան ուրիշ են տարբեր երկրների համար արտադրված սմարթֆոնները։ Մանուկ ջան, խնդրում եմ, հանձնում եմ քեզ գնդակը, այսպես ասած, գնացինք առաջ։ Ուրեմն, սկսեմ նրանից, որ ունենք այստեղ 4000 միլիամպեր մարդկոց, որը բավական մեծ մարդկոց է համարվում նման սմարթֆոնների համար, այսինքն ինքը միջին է պատրաստ է արդեն 1.5-ից 2 օր աշխատի մեկ լիցքավորումից։ Ամենակարևոր բաներից մեկ ասեմ, ուրախացնեմ շատերին, մենք ունենք այստեղ 3.5 ջեք, այսինքն կարող ենք հանգիստ միացնել նույնիսկ իր տուփի մեջ գտնվող ականջակալները։ Ունենք Type-C, ունենք բավականին բարձր ձայն, բավական լավ ձայն ունենք եւ շուտով ցույց կտանք ձեզ։ Միջալս fast charge-ը ունենք, ոնց որ թե։ Անպայման։ Fast charge, տեսեք, այստեղ հենց իրա մեջ էլ գրված է, վրան սիրուն գրված է adaptive fast charging։ Այսինքն կողքից էլի USB-ով։ Այո, տեսեք, ինչ մի հատ մեծ առավելություն ունենք, SIM card, SD card։ Այսինքն մենք կարող ենք ավելացնել, բացի այդ 128 GB հիշողությունից, որը որ ներկառուցված է, մինչև 512 GB հիշողություն, մինչև terabyte հիշողությունը SD card smartphone-ի գնին կլինի։ Ինձ թվում է ոչ մեկ չի առնելու այդքան, հա, կարող է ավելի թանկ էլ լինի, այնել եթե Samsung-ի SSD-ներից կամ SD-ների փորձենք դնել։ Չէ, ամեն դեպքում smartphone-ի հիշողության ավելացնելու հնարավորությունը միանշանակ մեծ առավելություն է։ Հաշվի առնելով եմ, որ այս smartphone-ը նախատեսված է ավելի շատ, ասենք, եկեք սենց ասեմ, ամենօրյա օգտագործման համար, ինչպես նաև ցանկացած smartphone, բայց այս smartphone-ը հասանելի է շատ ավելի շատ մեծ քանակությամբ մարդկանց, ça վստահ եմ, որ շատ են սիրում ուսանողները, հատկապես այն ուսանողները, ովքեր որ շատ են սոցիալական ցանցերում լինում, որտեղ այդտեղ շատ ֆանտաստիկ որակի ֆոտոյ է դրած իր գնի համար, տեստավորումը շուտով կանենք, կտեսնեք ինչքան հետաքրքիր է ինքը նկարահանում, եւ տեսեք, ասում են, այստեղ շատ լավ հարց են տալիս, ասում են 4K Sony-ի նկարած վիդեոն նորմալ ցույց կտա։ Sony-ի նկարածը չգիտեմ, Վանո ջան, բայց հեսա 4K վիդեո կմիացնենք Full HD էկրան ինքը ունի, այստեղ Full HD+ plus, եւ կտեսնենք թե ինչ որակի վիդեո է ինքը ցույց տալիս։ Ցույց տալը ցույց կտա։ Մնում է որ դուք հավանեք այդ նկարած վիդեոն, ոնց որ ասում են։ Так, եւ կրկին հարցնում են, ինչպես իմանանք հեռախոսը եվրոպական է թե ոչ։ Քիչ է մնում, մարդ հասի գիտեք ոնց, եթե Note M-ից եք առել, ուրեմն եվրոպականն է։ Կարեն ջան,
Սենց ասեմ, այս բայդրությամբ Հայաստանում Եվրոպայի սմարթֆոնների եվրոպական ստանդարտի վրա կենտրոնացած ենք հիմնականում մենք մեր տարածաշրջանում։ Կան դիստրիբյուտորներ պաշտոնական, կան այլ կազմակերպություններ, որոնք որ ներմուծում են ասիական ստանդարտը, կովկասյան ստանդարտը, կան կազմակերպություններ, որոնք մենակ ուզբեկական Samsung-ներն են ներմուծում հեղեղված աղագի մեր շուկան դրանով։ Առաջին բանը, որ ուզում եք որպես տարբերություն տեսնեք, նա տուփին նայեք։ Իհարկե տուփը կարելի է կակ կոփի անել եւ հավաքել, ոնց որ չինացիների ձեռը ամեն ինչ ելնում է, էլի անել։ Առաջին ուշադրություն դարձրեք, որ տուփի վրա նշված լինի նախ եվրոպական CE ստանդարտը, չնայած դա շատ հեշտ են կարողանում կոփի անել։ Երկրորդը տեսեք, ուշադրություն դարձրեք, որ տուփի վրա գոնե անգլերեն գրված լինի։ Իհարկե այս ամեն ինչը դոգմա չի, այսինքն այն չի, որ տուփի վրա գրած անգլերեն, ուրեմն դա Հնդկաստանինը չի, այլ եվրոպայինն է։ Պետք է դիմեք այն կազմակերպությանը, որը որ կենտրոնանում է Եվրոպայից վերացի վրա։ Եվրոպական երաշխիքը ուրիշ է, եվրոպական հավաքման որակը ուրիշ է, եւ չմոռանանք, այս ամեն ինչը արվում է արտադրողի մակարդակով։ Այսինքն Samsung-ը ինքը, ամեն բոլոր արտադրողները տարբեր զոնաների համար կարող են տարբեր կոնֆիգուրացիաներ տալ, այսինքն դու կարող ես ունենալ օրինակ բոլոր տեղերը 4 GB RAM, բայց Եվրոպա գնա մի քիչ ավելի լավ RAM-ով, Eli 4 GB, ասենք օրինակ ասիական շուկա տանեն մի փոքր ավելի վատ կամ ավելի դանդաղ աշխատող RAM-ով։ Ծրագրային ապահովումը գրեթե բոլորի վրա նույնն է, այնպես որ շատ դժվար է մասնակցել չլնելով տարբերակել։ Մենք փորձում ենք այդ որակական տարբերակիչները ցույց տալ ձեզ, որպեսզի դուք չլինելով մասնակցել միանգամից տեսնեք, ասենք առաջին բանը, որ միշտ պահանջում եք, եվրոպական ստանդարտի երաշխիքն է։ Իսկ դա նշանակում է, եթե մայրական սալիկին ինչ որ բան եղավ, սմարթֆոնը պետքա փոխվի։ Դա այն պայմանն է, որ մենք ապահովում ենք եվրոպական ստանդարտի երաշխիքի համար, այսինքն, եթե ապուստիմ թույլ տանք sense մի հատ վերսիա, օրինակ պրոցեսորը, չիպսետը, RAM-ը փչացավ սմարթֆոնի վրա, որը որ մայրական սալիկի մասը հանդիսանում, զոդված է իրան, մենք նախընտրում ենք ոչ թե մենք, այլ մենք հորդորում ենք առհասարակ գնորդին պահանջել, որպեսզի սմարթֆոնը փոխարինվի, որովհետև երբ որ մայրական սալիկի վրա ռեմոնտի աշխատանք են անում, շատ դեպքերում երաշխիքային սրոկը բրցնելուց, երաշխիքային ժամկետը բրցնելուց մեծ մասամբ իստվում է, ոչ թե շատ դեպքերում, երաշխիքային ժամկետը բրցնելուց 1-2-3 ամիս հետո նորից կրկնվում է այդ դեֆեկտը եւ վերջ, եւ կրկին դուք ունեք նորից մեռած հեռախոս, բայց այս արքան հա եւ էլ չունեք երաշխիք։ Մեզ մոտ, քանի որ մենք ունենք հատուկ պայման մեր կարարների հետ, արվում է հետևյալը. փոխարինվում է հեռախոսը եւ այդ օրվա փոխարինման օրվանից սկսված եւս 1 տարի երաշխիքա տրամադրվում, քանի որ ձեր հեռախոսը փոխարինվում է նոր սմարթֆոնով, այո, եւ այդ նոր սմարթֆոնը ունի իր սեփական 1 տարի երաշխիքը։ Եթե լինեն շուստրի մարդիկ, կարան ամեն 11-րդ ամսվա կեսերից փչանա հեռախոսը ինչ որ ձևով եւ իրեն գան ստանան նոր 1 տարի երաշխիք։ Սա հումորային մեջբերում է, բայց ամեն դեպքում մեզ մոտ եղել են դեպքեր, եւ երբ սմարթֆոնը փչացել է երաշխիքային ժամկետը ավարտվելուց 10 օր հետո, բայց միևնույն մենք կարողացել ենք գնորդին այդ հարցով լիարժեք աջակցենք, փոխարինենք սմարթֆոնը, եւ վստահ եմ, որ նրանցից ոմանք կարող են նույնիսկ հիմա նայում են այս եթերը, այնպես որ ի նկատի ունեցեք, առաջին բանը, որը տարբերում է ապրանքը, որակն է, երկրորդը երաշխիքային պայմանները, որովհետեւ որակն ու երաշխիքային պայմանները իրար հետ ուղիղ համատական կապ ունեն։ Հուսով եմ կարողացա քիչ շատից մանրամասնած պատասխանել, ասենց ասեմ, այստեղ գրում են ինչ համով, ինչքան էլ համով բաներ եք ցույց տալի վիդեոն, փոխեք մարդու ախորժակը բացվում։ Օկեյ, մենք հեսա շուտով կփոխենք վիդեոն, տակ գնացինք առաջ, ինչ ֆունկցիոնալ ունենք, եկեք A50-ի ֆունկցիոնալը, առաջին բանը, որ կունենա, ես ուզենայի մանուկին խնդրեի, բանը touch-ով բացելու արագությունը, որովհետև ասիականի վրա մենք այդքան գող չենք արագությունից։ Ցույց ենք տալու ձեզ AnTuTu-ի տեստավորումը։ Ցույց ենք տալու ձեզ AnTuTu-ի տեստավորումն արվել է, ճիշտ է, AnTuTu-ի արդյունքները, AnTuTu-ն դա արագագործության ցուցանիշն է։ Ցույց ենք տալու ձեզ մի փոքր ավելի դետալիզացված վիդեո, որտեղ կարողանալու եք 4K վիդեոյի որակը տեսնել եւ իսկապես զգալ են հաճույքը, որը որ մենք ապրում ենք սմարթֆոնը օգտագործելիս կամ է սմարթֆոնը ցույց տալուց, չգիտեմ, շահագործելուց եւ այլն եւ այլն։ Գնացինք առաջ, ուրեմն ունենք 4000 միլիամպեր, հիշեցնեմ, նշանակում է 2 տարվա, այսինքն 2 օրվա, արդեն բոլոր մտքերս խառնվել են իրար, այսօրվա եղանակը լավը չի, կներեք։ Так, նորից հարցնում են գինը կասենք, այո, կասենք 159000 դրամ, ոչ թե մանուկը ստեղ իր մատնա տեղադրում հեռախոսի մեջ։ Ուրեմն հարցում են կներեք իմ A50-ը, չհասկացա ինչա գրած, ճիշտն ասա, ծուրախիա տենց։ Ես ձեր հարցը չհասկացա, Արսեն ջան, խնդրում եմ մի փոքր բացատրեք, էլ ինչի նկատի ունեք։ Так, հարցում են pop socket ունենք թե ոչ։ Չգիտեմ։
Ազնիվ խոս, չգիտեմ, մեր կայքում պետք է նայեք ներեգություն, որովհետև միգուցե մեզ հասանելի է, ուղղակի մենք ամիջական վաճառքով չենք զբաղվում։ Ներեգություն, գնացինք առաջ։ Так, հարցնում են իրա face unlock-ը մթության մեջ բոլորի դեմքով է բացում։ Շատ է տարքիր բանա, կարելի է փորձել տեստանել։ Նկարով բացումը։ Նկարով բացումը, այսինքն face unlock-ը 3D biometric-ով չի աշխատում, հա, փաստորեն ինքը բանա 2D-ը աշխատում։ Тоест ձեր նկարը կարող են իրա առաջ դնել եւ ինքը կբացվի։ Այսինքն biometric չափանիշներ չեն վերցնում smartphone-ները։ Շատ զարմանալի է, գիտեք։ Համենայն դեպս այս գնային սեգմենտի մեջ գտնվող smartphone-ները հաստատ չեն։ Հա, բայց դա մի դոլարանոց չիպ է։ Biometric տվյալները վերցնող չիպը 1-1.5 դոլարա նստում հիմնականում արտադրողի վրա։ Դա այնպես չի, որ ես չնայած հա, եթե 3 միլիոն հատ են արտադրում կամ 5 միլիոն հատ, այդ մի դոլարը ինքնարժեքի մեջ բնականաբար լուրջ էֆեկտ է տալու։ Կա այդպես բան, так, այստեղ շատ լուրջ դիսկուսիա է սկսվել մեր դիտողների միջև։ Հարցնում են iPhone 7 32-ը ինչ արժի, Անանյանն է հարցնում, ես ներողություն եմ խնդրում, բայց մեր կայքում պետքա դիտեք, որովհետև iPhone 7-ը արդեն ակտուալ մոդել չի, չենք կարող, ուղղակի ինձ թվում է հասանելի էլ չի այս մոդելը։ Так, հարցնում են ոնց տարբերենք Redmi Note 7-ը օրիգինալն է, թե ոչ, դրա մասին արդեն խոսել ենք, Արտյոմ ջան, կարող եք նախորդ վիդեոներից նայել, օրիգինալի մասով չեմ կարող ասել, բայց եվրոպականը ինչպես տարբերել, բազմիցս ցույց ենք տվել։ Так, ողջունում ենք բոլորին, ովքեր նոր միացան։ Так, Արոն Սահակյանը հարցնում է, ոնց կարամ իմանամ A50 եվրոպականա թե ասիական։ Իմիջայլուց մենք այսօր եւս մեկ բան բացահայտեցինք, ասեմ ձեզ, փաստորեն Գերմանիայի համար արտադրված սմարթֆոնների մեծ մասը Կորեայի заводում է, գործարանում է արտադրվում։ Մենք այսօր, երբ որ Max-ը, այսօր չէ, երեք, երբ որ Max-ը զերծում էինք դոկումենտների մեջ, տեսանք փաստաթղթերի մեջ, տեսանք այդպիսի մի բան, որտեղ նշված էր, որ made in Korea, օրինակ։ Իհարկե տեսեք, օրինակ սա տուփն է, որտեղ ցույց է տալիս, որ արտադրված է Սեուլում, Կորեայում։ Իհարկե սա դոգմա չի, ասեմ ձեզ ինչու, որտեղ այսպիսի սթիքեր, այսպիսի թուղթ կարող է տպվել ցանկացած printer-ով եւ կպցվել ցանկացած տեսակի տուփի վրա, այն ինչ որ արվում է ուզբեկական smartphone-ների հետ հիմնականում, որպիսի վաճառվի, որտեղ ցածրորակ ապրանքներն են ձեզ փորձում հրամցնել լավ որակովի փոխարեն։ Եվ սա ասեմ ձեզ, սա մրցակցության տարբերակ չի, սա իրականում խափեություն է, էլի։ Սա խափեություն է, իրականում խափեություն է։ Ավելի վածածր որակի ապրանքը մատուցել, որպես ավելի բարձր որակի ապրանքն ավելի էժան, դա խափեություն է, դա մրցակցության ձև չի ուղղակի, էլի։ Так, եւ այստեղ так, հասանք մատնահետքին։ Մարուկ ջան, պատրաստ ա մատնահետքը։ Այո։ Так, մի հատ ցույց տանք ուղղակի։ Հարցում են ջրակայուն է թե ոչ, չէ, ջրակայուն չի, հարգելի Ազատ, ջրակայուն չի։ Զգացիք տարբերությունը։ Ես ուղղակի պետքա խնդրեմ ես եթերը նայելուց հետո, բարիս բուն իմաստով, եթերը նայելուց հետո, բոլորը ում հետաքրքիր է մատնահետքի ես եվրոպականի ու ասիականի տարբերությունը, մեր Facebook-ի էջում ուղղակի վիդեոների բաժնում search արեք A50 բառը, գտեք հին վերսիան, հին վիդեոն, որտեղ մենք ասիականն ենք ցույց տվել, եւ այնտեղ նույնպես մենք այս մատի մատնահետքով բացելու ֆունկցիան, տեսեք, ակտիվացնում ենք, ուշադրություն։ Հիշում եք հնարագությունը ու դեռ, այսպես ասած, դեռ հլս բոյ չի տվել ռուսերեն ասած, որովհետեւ նույնը այն նրա հետ։ Ինձ թվում է սա ավելի արագ է։ Եվ արագ է, եւ չէ, նույնն է արագությունը, ինչի նկատի։ Չէ, նկատի ունեմ ամեն անգամ նույն արագությունով է հենց հիմա բացում, ոչ։ Բայց ես օրինակ հիշում եմ, որ մենք բողոքում էինք, որ մատը դնում էինք ու ինքը վատ էր բացում։ Ես անպայման այդ վիդեոն պետքա անպայման սա պետքա հանվի դրվի տակը որպես փաստացի իրեղեն ապացույց, որ տեսեք, նույնիսկ չիպերը մոնիտորի տակ ավելի դանդաղ են աշխատում, էլի, իհարկե։ Եվ տեսեք, օրինակի համար փաստորեն տեսեք, եթե ես բողոքում եի նրանից, որ մենք ունենք Zirnisti մոնիտոր, այսինքն պիքսելները երևացող դիսպլեյ ասիական շուկայի համար արտադրած Samsung-ի A50-ի համար, եւ նույնը չեմ կարող ասել եվրոպականի համար, որտեվ սենց աշկս խմում ա ուղակի այնքան լավնա գույները, սենց հերվից այդ Samsung-ի Super AMOLED-ին վայել այդ վառ մաքուր պարզ գույները, որ հաճելի ա նայել եւ մութ տեղը եւ նորմալ լուսավորության պայմաններում։ Так,
Так, так, так, եւ եւ այստեղ քրքին հարցերի շարան է գալիս ազնվությամբ։ Դեմպիսի տպավորությունը կարծես եթերի ժամանակ մարդիկ ավելի շատ հարց են տալիս, քան ես հասցնում եմ պատասխանել, ազնիվ խոսք։ Ուրեմն գնանք առաջ։ Մի քիչ կրճատ պատմեմ։ Պատմի ուղակի, հա, որովհետեւ մենք էլի հարցերին ենք պատասխանում, եկեք պատմենք։ Դա հետևից ցույց տուրել է սպիտակ գույնը, նենց գեղեցիկ է, ուղակի ես ձեզ ցույց տամ, տեսեք ինչքան գեղեցիկ է։ Ճիշտ է, պետք է ասեմ, որ սա պլաստիկատա։ Այս գնանոց սմարթֆոններ կարելի է գնել նաև ապակուց հետևով, որը որ ավելի բնականաբար պաշտպանված կլինի, եւ ինչու ենք նաև խոսում նրա մասին, թե ապակին ինչի է կարևոր, որովհետեւ երբ որ հեռախոսը տականում է, ապակին իրականում շատ ավելի առողջ է մնում, ջերմակայուն է, այո, ջերմակայուն է եւ ավելի քիչ է, եկեք սենց ասեմ, ավելի շուտ է սառում, նաև ավելի շուտ է սառում։ Պլաստիկը ջերմությունը պահում է իր մեջ եւ ոչ հավասարաչափ տարածվում է ամբողջ երկայնքով սմարթֆոնի, դա ֆիզիկա է, դպրոցական ֆիզիկա, բոլորս պետք է իմանանք ուղղակի։ Մանուկ, խնդրում են, որ էկրանը անջատած մատնահետքը փորձես մի հատ։ Հիմա կփորձենք, Արսեն Բադոյանն է փորձում, խնդրում։ Զգացիկ, մի հատ էլ խնդրում եմ, որպեսզի մի հատ տեսնենք տարբերությունը, եւս մեկ անգամ։ Կա տարբերություն։ Իրականում կա, ասիականի հետ կա տարբերություն եւ շատ ակնհայտ է այդ տարբերությունը։ Վիդեոն պետք է նայել եւ տեսնել նորից։ Ինչ լավ է, որ մենք էս ամեն ինչը անում ենք ուղիղ եթերում, ոչ թե մոնտաժ արված, որ ոչ մի տեսակի ուղակի ոչ մի տեսակի հարց ու պատասխան չի կարա լինի, արդյոք էս ամեն ինչը իրական է, էլի։ Մանուկ ջան, խոսափողը հանձնում եմ քեզ, մի քիչ ավելի բարձր պատմի, թե չէ ես չեմ թողում խոսաս ուղակի։ Так, պատմեմ ամենակարևոր ֆակտորներից մեկը, ստեղ ունենք ցաոք սրտի, ստեղ ունենք կամ իր ուրախություն Samsung-ի ունենք Exynos 9610 պրոցեսորը, ոչ թե Qualcomm-ից, ոչ թե Snapdragon, այլ ունենք հենց Samsung-ի արտադրության պրոցեսորների chipset-ով, որը իր մեջ ներկայացնում է 10 նանոմետրանոց պրոցեսորը իրանից ներկայացնում, որը որ բաժանած է երկու առանձին միջուկների։ Ունենք 4 core, որը որ 2.3 GHz-ի տակ աշխատում, եւ ունենք 4 core, որը որ 1.7 GHz-ի տակ աշխատում։ Ի թեորի մենք ունենք բավականին միջինից բարձր պրոցեսոր, պետք է ունենանք բանակցած Snapdragon որ պրոցեսորի հետ կարող ենք համեմատել իրեն։ Ես իրան կհամեմատեի մոտավորապես 600 սերիայի 650 640 սերիաներին։ Ահա, շատ բարի, շատ բարի, գնացինք առաջ։ Այս պատճառով էլ մենք այստեղ ունենք անտուտուի տեստ ենք արել, այո, իրականում անտուտուի տեստ ենք արել, որպեսզի տեսնենք տարբերությունը, եւ տեսեք, մենք այստեղ անտուտուի տեստի արդյունքում ունենք 127000, համարյա 128000 միավոր, որը որ բավական լավ միավորներ է, իրականում համասա արդեն այն բարձր սերնդի պրոցեսորն է, սա միջին կլասի պրոցեսորները չեն կարող համար, միջինից բարձր ավելի սերունդը։ Ասենք Snapdragon 820-ի կամ 835-ի հետ չենք համատի միանշանակ, բայց հաստատ էստեղ կա շատ հետաքրքիր լուծում, որը որ այս պրոցեսորը Samsung-ի Exynos 9610 պրոցեսորը կարողանում է ապահովել, որն է հետաքրքիր, որ նրանք բոլորը 8 միջուկան են եւ իրականում բավական դինամիկ են աշխատում։ Գնացինք առաջ։ Ինչ ունենք Մանուկ ջան, էլ հետաքրքիր բան։ Կամերաներից Կամերաներից, այո, կամերաները իրականում հետաքրքիր են բավական։ Տեսեք, այստեղ փորձենք պահել, այսպես ֆոկուսը ես վերցնեմ, գնացինք առաջ։ Հետևի հատվածում 3 հատ կամերա տես 3 հատ տեսախցիկ ունենք, ինչպես տեսնում եք, հիմնական մոդուլը ուրեմն աշխատում է 25 մեգապիքսել, դապալնիցն է, ես կներեք էլի լրացուցիչ մոդուլները, հա, լրացուցիչ մոդուլը 13 մեգապիքսել, ներողություն, դապալնիցն է մեգապիքսելը 8 եւ 5 մեգապիքսելանոցն են։ Իսկ դիմացից ունենք եւս 25 մեգապիքսելանոց տեսախցիկ։ Ցույց տանք։ Փորձենք ցույց տալ։ Եթե մեկ րոպե։ Ես կպահեմ, դու խնդրում եմ տեղադրվորի մեր Core i9 պրոցեսորը իր տեղում, իր ավանդական տեղում, որպեսզի կարողանանք ֆոտո անել։ Ձեզ հիմա փորձենք ֆոտոն ցույց տալ։ Ֆոտոյի որակը մեր մոտ, տեսեք, եթե առաջին անգամ եք դիտում մեր եթերը, ասեմ, որ սա Core i9 պրոցեսորները ունեն բավական գեղեցիկ, sense ռոմբաձև տուփ, որի վրա գրված է Core i9, տարբեր անկյունների վրա գրված, տարբեր լուսավորությամբ, եւ մենք մոտավորապես 6 մետր, 6.5 մետր հեռավորությունից կատարում ենք ֆոտո ամեն անգամ, փորձելով ստանալ առավելագույնս պարզ ֆոտո։
տեսնելով իր զա, իր գործարանային, ասենք, կարգավորումներով ինչպես է ֆոտոանում, ոչ թե Google Photo-ով կամ ինչ-որ հատուկ application-ներով, տեսեք հիմա միակ բան այն, որ ասում եմ ֆոկուսը, որ մենք ստեղանում ենք, փորձում ենք ֆոկուսի մեջ վերցնենք նկարը եւ տեսնենք ինչ ֆոտո մենք կկարողանանք ստանալ։ Արդեն ունենք ֆոտոն։ Ֆոտոն ունենք եւ եկեք հիմա փորձենք zoom անել, որպեսզի կարողանանք տեսնել ֆոտոյի որակը։ Եվ ասեմ ձեզ, բավական ուտվող ֆոտո ունենք, ինչ ճիշտն է, ճիշտը։ Մենք 3 համատական էինք անցկացնում այս հրաշքի հետ։ Հիշում եմ բոլորը երեկվա եթերը, ֆենոմենալ եթեր, որի ընթացքում եւ որից հետո վաճառվեց, որից բարիս բունի մաստով եթերից 1-1.5 ժամվա ընթացքում սրանցից ես ձեզ պարզ ասեմ, էլի մնացել է 2 օրինակ։ Ընդամենը մինչև մյուս պարտիան կգա Xiaomi Mi 9T-ի մասին է խոսքը, ընդամենը 2 հատ է մնացել, 64-ը, չէ՞, 2 հատ 64, 179 հազարանոց տարբերակները։ Այ Mi 9T-ի հետ երբ որ համատում էինք օրինակ, այնտեղ բավական Mi 9T-ն մի փոքր ավելի պարզ էր նկարում, երեկվա եթերում դա բավական, բայց գիտեք ոնց, լավ երևաց, հա, բայց ասեմ ձեզ, ինքը բավական ուտվող է կամերան, իրականում տեսեք ինչ պարզ է, որ i9-ը կարդացվում է, i-ը մի փոքր դժվար է իհարկե, i-ը մի փոքր ավելի, ա ունենք էստեղ համատականը, վա ինչ լավ է, Mi 9T3-ը նկարահանված հենց այս տարբերակը, տեսեք իրար կողք դնենք ու տեսեք ինչքան տարբեր, մի փոքր կա տարբերություն իրականում, այստեղ պարզության հարց կա, ճիշտ է, այստեղ նկարը նույնիսկ մի փոքր ավելի քիչ է zoom լնում, բայց այստեղ ավելի լավ է կարդացվում, քան այստեղ, ուշադրություն դարձրեք, այսինքն այս հարցում, օրինակ տեսեք Xiaomi Mi ներողություն, հա, Xiaomi Mi 9T-ն հաղթում է, բայց իհարկե նա ավելի մի փոքր թանկել է, այդ էլ պետք է հաշվի առնենք, եւ անկախ ամեն ինչից ճիշտ է, Samsung-ի ֆոտո ունեցողների, ֆոտոն սիրողների բանակը բավական մեծ է, եւ դա հատկապես վերաբերվում է այն մարդկանց, ովքեր որ Samsung Galaxy S10 Plus են օգտագործում։ Ես էլ եմ ճիշտ ասած մտածում, որ իմ սմարթֆոնը պետքա փոխել Samsung-ի Galaxy S10 Plus-ով, ուղղակի ես չգիտեմ, խիչ եմ ուզում Exynos 9820 պրոցեսոր ունենամ, որովհետև Snapdragon 855-ը ինձ ուղիղ եթերներ վարելու հարցով կարող է շատ ավելի պետքական լինի, մենք 4G-ով ենք երբեմն վարում ուղիղ եթերը եւ այդտեղ պրոցեսորի աշխատունակությունը ուղիղ համատական է հենց սիգնալի եւ եթերի որակին, ինչ ճիշտն է, ճիշտը։ Մի խոսքով, մենք էստեղ ունենք Full HD display, վերադառնանք A50-ին, 4K վիդեո կարողանում ենք, եթե չեմ սխալվում, 30 FPS-ով նկարել, հիմա մենք ուղակի կստուգենք, հենց հիմա տեղում կստուգենք, կարողանում ենք արդյոք 4K display-ով վիդեոներ, ներերեցություն 4K resolution-ով վիդեոներ նկարել, որպեսզի բավական լավ որակի վիդեոներ ստանանք, հիմա մանուկը հենց հիմա կստուգի եւ կասի, ու արդյոք ունենք այդ հնարավորությունը։ Так, եւ Հիմա կասենք, ինչ հնարավորություն ունենք։ Так. Այստեղ հետաքրքիր է, որ ցույց չի տալիս, 4K չեն կարող նկարել, փաստացի մենք չեն կարող, հա։ Ես սխալվում էի, փաստորեն ես գիտեի 4K resolution-ով կարող ենք նկարել։ Հավանաբար էս պահին, այո, 4K-ն չունենք, մենք ունենք Full HD հնարավորություն եւ ունենք Full HD Plus-ի հնարավորություն նկարահանելու, բայց 4K-ի չունենք, շատ ափսոս, իհարկե շատ ափսոս։ Չնայած գիտեք ոնց, եթե վիդեո ռոլիկներ պրոֆեսիոնալ չեք նկարում, Full HD թե 4K կարողան նույնիսկ տարբերություն չզգակել, բարտադիր չի, ասենք սա դիտարկել որպես բացասական գործոն։ Ամեն դեպքում է սմարթֆոնը ընդամենը 159,000 արժի, այն բոլոր սմարթֆոնները, ովքեր 4K վիդեո են նկարում մինչև 200,000-անոց սեգմենտում, նենց չի, որ եսի ինչ վիդեոներ են նկարում ու այդ 4K-ի կետայնությունը զգում ես։ Ես անձամբ նկարահանում եմ Mi 8-ով 4K վիդեոն, ես որակ եմ տեսնում, որտեղ Mi 8-ը անկախ ամեն ինչից ֆլագման է ինքը եւ բավական լուրջ ֆլագման է։ Բացի տարբերություն մնացած այլ բրենդերին, այստեղ մենք ունենք վիդեոյի ստաբիլիզացիա, այո, շատ կարևոր ֆունկցիա է։ Ֆոնային, այլ հենց մեխանիկական, հենց այսինքն տեսախցիկը ինքը իրանով պատտվում է։ Այդ մեկը ես չգիտեի, իսկ ակնհայտ է պատտվում է մեխանիկական ստաբիլիզացիա ունենք, այսինքն միկրո մակարդակով, ինչ որ չափերի դեպքում շատ հետաքրքիր է։ Այստեղ հարցնում են գինը կասենք, այո, 159,000 արժի, նրանց համար ովքեր նոր են միացել, ուղղակի ես մեկ անգամ հիշեցնեմ, ով է սա, առասարակ որպեսզի դուք պատկերացնեք, ինչ ենք մենք ցույց տալիս, ինչ ենք մենք ներկայացնում։ Տեսեք, սա Samsung-ի Galaxy A50 եվրոպական տարբերակն է, որը ունի 4 GB RAM, Exynos 9610 8 միջուկանի պրոցեսոր եւ
128 GB հիշողություն, միջայլուց ասեմ ձեզ, որ փաթեթավորման հետ գալիս են նաև իր այս ականջակալները Samsung-ից, միջին որակի ինձ թվում է մի քանի հազար դրամանոց ականջակալներ են, բայց Samsung-ից էլ լավը կլինի հաստատ, սա ուզբեկականն է, չէ, սա հենց Գերմանիայի շուկայի համար արտադրվածն է, ունի եվրոպական երաշխիք, ասեմ ձեզ, ահավոր քիչ են փչանում, ինչ ճիշտնա ճիշտը Samsung-ի եվրոպական մոդելների վրա, մենք կատաստրոֆիկ ցածր վերանորոգման գործակից ունենք, այսինքն իրանք գրեթե չեն փչանում, ինչ ճիշտնա ճիշտը, ինչը չեմ կարող ասել, լավ, այդտեղ եկեք շատ ինֆորմացիա չքիչվենք, գործնական էթիկայից ելնելով, եւ ունենք, տեսեք, այստեղ սա սպիտակ գույնն է, այս նույն գնով հասանելի է նաեւ սև գույնը, այստեղ ունենք 4000 միլիամպեր մարտկոց, այստեղ ունենք երկու SIM կարդ, ունենք հնարավորություն եւս 1 SD կարդ ավելացնելու եւ իմիջիալս այդ շատ են հարցնում եվրոպականը ինչպես տարբերենք, ասեմ ձեզ, օրինակ տեսեք, մենք մեր մատակարարներից, մեր մեզ մատակարող դիստրիբյուտորներից կամ արտադրողներից երբ ապրանքը ստանում ենք, տեսեք, մեզ մոտ մի շատ կարեւոր բան է, որ մենք նկատել ենք անընդհատ եվրոպական փաթեթավորման վրա, սմարթֆոնները մեզ մոտ, երբ որ գնում եք եվրոպական Samsung-ը, նրանք ակտիվանում են միայն եվրոպական քարտով, ասեմ ձեզ, միայն եվրոպական քարտով, որի վրա տեսեք, այսպես գրված է, իհարկե տեսեք, սա չի նշանակում, որ ձեզ չեն կարող խաբել եւ դնել իհեչը եվրոպական թվացող քարտ եւ ակտիվացնել, թե ցիպը մենակ եվրոպական քարտով է ակտիվանում, ես բազմույցս տեսել եմ եւ լսել եմ, ինչպես են տարբեր տեսակի խանութներում տարբեր տեսակի խարդախություններ անում, ցիպը օրիգինալ զարյադնիկը հանում մեջից, փոխարինում ոչ օրիգինալով, հետո վաճառում այն եւ այլն, իրականում ինչու ենք մենք անդադ դրա մասին բարձրաձայնում ժողովուրդ, ասեմ ձեզ ինչի, որովհետև երբ մեկը կորցնում է վստահությունը ինչ որ մի խանութի նկատմամբ, իրականում մարդը հոգու խորքում կորցնում է վստահությունը ողջ Հայաստանի ներկայացուցիչների համար, սմարթֆոն վաճառողների, եւ իրականում մենք նկատել ենք, որ դա մեզ անհանգստացնում է, դա գնորդը երբեք չի կորցնում վստահությունը ինչ որ մեկի նկատմամբ, գնում կորցնելուց վստահություն կորցնում է արտադրատեսակի նկատմամբ, կորցնում է սեգմենտի նկատմամբ, կորցնում է առհասարակ այն ամեն ինչի, ինչ որ իրան տհաճություն է այդ պայն պատճառում, դրա համար մենք ահավոր անհանգստացած ենք դրանով, որտեվ 2-3 խաբեբայի պատճառով ողջ սեկտորը կարա ընկնի նույն կոպիտ ասած օրը, անվստահության օրը, ինչ որ մի քանի տարի առաջ էր, մինչև կարելի ասել, ասենք մինչև 2011-12 թվականը, երբ մարդիկ այնպես որ ապաշքյարը նախընտրում էին արտասահմանից ապրանք առնել, որովհետև Հայաստանում շատ քչերն էին աշխատում այնպես, ինչպես գնորդներին, ասենք, օրինակ, լիարժեք կբավարարեր, վստահություն կներշնչեր եւ այլն, դա հենց այն տարիներն էր, երբ մենք շուկա էինք մտնում եւ մենք առաջի բանը, որ զգացինք, իրականում գինել էր թանկ, ճիշտ է, մենք ինչ ճիշտնա ճիշտը, մեր շուկա մտնելուց հետո ահավոր ջարդել ենք գները, մեկին մեկ շատ սեկտորներում, մեկին մեկ գներ ենք իջացրել, ես հիշում եմ, մենք որ շուկա ենք մտնում Core i3 պրոցեսորով նոթբուքերը $1000-ից պակաս չէին վաճառում, մենք որ սկսեցինք 210,000 դրամով i3 վաճառել, այն ժամանակ էտի անում էր $350 մոտավորապես, դա ինչ-որ սենց մի հատ մեծ պատմության բան, սենց բացասական ալիքի բան դարավ մեր շատ մրցակիցների մոտ, որտեղ իրենք պատրաստ չէին մի նոթբուքի մեջ $500 քիչ փող աշխատել, բնականաբար, մի խոսքով, չշեղվենք շատ, ուղղակի հարգելի դիտողներ, ձեզ ասեմ, ինչ էլ անում եք, այստեղ բան են հարցնում, Փայլակ Կարապետյան հարցնում է, իմ էրոսի վրա գրած է Վիետնամ, Փայլակ ջան, դա մեզ ոչ մի բան չի ասում, դա Վիետնամը, դա մեծ հավանականությամբ ասիական կամ ռուսական շուկայի համար արտադրվածն է, իհարկե 100%-ով չեմ ասում, բայց եվրոպականի վրա մենք երբեք չենք տեսել Վիետնամ լինի, ամեն դեպքում, Մանուկը էստեղ ինձ հուշում է, ասում է, որ 1-1 լինում է, տեսեք, հա, չխափենք, լինում է, Վիետնամը դա արտադրված երկիրը ոչ մի բանի մասին ձեզ չի ասելու, կարևորն է, թե որ շուկայից է ներմուծված ապրանքը։ Так, իմիջիալս ասում է, հա, ես էլ էի դրսից այդ ժամանակ առնում ու չեմ խափվում։ Էմիլ ջան, իրականում չէ, դրսիցը դոգմա չի, ես չի որ արտասահմանում ամեն ինչը լավն է, ակրաս այն սաղ ժուլիկական բաները հիմնականում ոնց որ թե Հայաստան գալիս են ինչ-որ որոշ արտասահմաններից։ Գնանք առաջ, շատ չշեղվենք, այլապես ուղակի հետաքրքրությունը եթերի կկորցնենք։ Այսօր նաև ձեզ կուզենայի եւս մեկ բան ցույց տալ, որը որ շատ գեղեցիկ նվերա, հատկապես գեղեցիկ սերի ներկայացուցիչների համար, ծանոթացեք, սա Xiaomi-ի Mi Band 4-ն է, որը որ արդեն գունավոր դիսպլեյ ունի եւ շատ հետաքրքիր մի առավելություն ունի այս smartwatch-ը, ինքը մինչեւ 20 օր զարյադկա է պահում առանց լիցքավորման, հիմա արդեն գունավոր լիցք դիսպլեյ ունենք, արժի 26500 դրամ, վերջապես ժամանեց այս տարբերակը, սա էլ է եվրոպական տարբերակը, եթե չեմ սխալվում, եվրոպայից է եկել ամենայն դեպքում,
Եվ բավական մատչելի, բավական մատչելի։ Так, հարցում են գույների մեջ որակական տարբերություն կա թե ոչ։ Ոչ, անիջան, չկա գույների մեջ որակական տարբերություն, եթե արտադրողը դրա մասին չի հայտարարել, որտեվ օրինակ վերջերս Apple-ը հայտարարեց, որ իր refurbished մոդելները, վերաթողարկած մոդելները իրենք հատուկ այլ գունային գամայով են եւ փաթեթավորումն անում եւ մետաղական պայծյանը, այսպիսի հայտարարություն ենք տեսել Apple-ից, եւ այդտեղ բնականաբար տարբերություն կա, քանի որ ինքը վերաթողարկված մոդելը արդեն վերանորոգված, օգտագործված մոդելը, այնքան պիտի լինի ավելի էժան։ Բայց եթե նոր մոդելների մասին են խոսում, որակական տարբերություն չկա, հիմնականում նոր մոդելների մեջ թեթև գնային տարբերություն է լինում, որտեղ ինչ-որ մոդելներ կան կախված գույնից, թե ինչ նյութերից են դա օգտագործել, այդպես կարա որոշակի տարբերություններ լինի, բայց որակական հիմնականում չի լինում։ Հարցնում են, որը խորհուրդ կտաք Samsung Galaxy A50-ը թե Xiaomi Redmi Mi 9SE-ն։ Այ այստեղ ցենց ասեմ, քանի որ Mi 9SE-ն չափերով տարբերվում է Samsung-ի Galaxy A50-ից, ես ձեզ խորհուրդ կտամ սրահում դա ընտրեք, որովհետև ձեր ձեռքի մեջ ավելի հեշտ կլինի կողմնորոշվել։ Mi 9SE-ն մի փոքր ավելի փոքր է։ Միգուցե դուք ավելի ճիշտ կլինի համատականներ անցկացնեք, օրինակ Mi 9T-ի հետ, այսինքն մի փոքր ավելի հետաքրքիր սմարթֆոն, քան Mi 9SE-ն, այո, ուշադրություն դարձրեք, այստեղ միանշանակ միգուցե ձեզ հետաքրքրի Mi 9T-ն, գնային տարբերությունը Mi 9SE-ի հետ մեծ չի, բայց որակական տարբերությունները ակնհայտ շատ են, ինչ ճիշտն է ճիշտը։ Եվ ասեմ ձեզ, ստեղելա, չէ՞, մեզ մոտ օգտագործված Super AMOLED, եթե չեմ սխալվում, ստեղելա Super AMOLED օգտագործված, տեսեք իրար կողք եկեք դնենք առավելագույն վառության, փորձենք ստանալ, նույնիսկ մի փոքր ավելի վառ է Mi 9S, ներողություն, Mi 9T-ն, եթե չեմ սխալվում։ Так, գնացինք առաջ, մենք կարծես թե ոչինչ էլ չենք մոռացել, եթե չեմ սխալվում։ Հարց են տալի թեմայից դուս GTX 1660 Ti ունեք, այո Գևան ջան, որ չունենայինք մի փոքր զարմանալի կլիներ։ Ունենք եւ բավական մեծ քանակով ունենք, հենց ես որ համեցեք սրա, միանշանակ ունենք։ Так, ես կրկնեմ բոլորին, այսօր Samsung-ի Galaxy A50-ներ 428 GB տարբերակով, եվրոպականը, իմիջիալս ասեմ, տեսեք, այստեղ Samsung-ի մեջ մի փոքր ավելի փափուկ է գույները, քան ստեղ իր վառությունն է, ինչ ճիշտն է ճիշտը, ստեղ ավելի փափուկ է։ Ես դիմացից նայեմ, այստեղ տարբեր անկյուններից եկեք փորձեմ ցույց տալ, դուք միանգամից կպատկերացնեք ինչի մասին եմ խոսում, եթե մեր լուսավորության հարցը մենք վերջապես լուծենք, իսկ մենք մեր լուսավորության հարցը չենք կարողանալու այս սրահում լուծել, որովհետև մեկ ամսից տեղափոխվում ենք նոր սրահ, որտեղից ավելի լավ եթերներ են կարողանալու վարել եւ որտեղ ձեզ համար շատ ավելի մեծ հարմարություններ է լինելու, հարգելի գնորդներ եւ հետեւողներ, դիտողներ։ Շուտով մի հատ լայվ անպայման մինչև բացվելը, նոր սրահի բացումը անպայման ցույց ենք տալու ձեզ կներկայացնենք։ Նոր սրահը գտնվում է, ասեմ ձեզ, Դավիթ Անհախտի ամենավերջում, այսինքն Ռուբինյանց հենց ամենասկզբում, շատ հով տեղ ենք որոշել ընտրել, տեղ, որտեղ որ մշտական պարկովկայի խնդիր չեք ունենալու, այսինքն ունենք սեփական պարկովկայի հնարավորությունը, տեղ, որտեղ կլինի 270 ներողություն, 1200 քառակուսի մետր տարածք առհասարակ մի քանի հարկերով բաժանված, որպեսզի բոլոր մակարդակներով կարողanak առանձին շփվել եւ վաճառքների եւ տեխնիկների հետ եւ ասենք ցանցային մասնագետների հետ, եւ կարողanak ուղակի ժամանակ, հանգի ժամանակ անցկացնենք մեզ մոտ, եւ վերջապես կարողanak ցուցադրել կենցաղային տեխնիկաներ, ինչ որ մեզ հասանելի է, բայց պահեստում է գտնվում, եւ չեն կարողանում ցուցադրել, այո, տեղի խնդրի պատճառով։ Արփի ջան, մեր խանութը գտնվում է Կորյունի 5 հասցեում, եւս 1 ամիս մինչեւ սեպտեմբերի կեսերը, ինձ թվում է մենք կգտնվենք այստեղ, մենք տեղափոխվում ենք, կրկին տեղափոխվում ենք նոր հասցե, եւ հուսով ենք, որ նոր հասցեում կկարողանանք բավական երկար ժամանակ մնալ, որովհետեւ մարդիկ տեղին սովորում են, իսկ մենք արդեն երկրորդ անգամ ստիպված ենք լինում աշխատակազմի աճելու եւ ապրանքատեսակների մեծանալու պատճառով տեղափոխվել։ Так, հարցնում են 428 GB, так, ահա, տեսեք, օրինակ, այստեղ Արտյոմ Մարկյանն ասում է, իսկ ախպերը Samsung Galaxy A50-ը 125-130,000։ Ես ձեզ ասեմ, Արտյոմ ջան, տեսեք, եթե 64 GB-անոց վերսիայի տարբերակն է, դա այդ գները նորմալ են։ Եթե ուզբեկական Samsung-ի մասին է խոսքը, դա պետք է ավելի էժան լինի։ Եվրոպական Samsung-ը, նույնիսկ Եվրոպայում կարող եք մտնել, նայել, ինքը մոտավորապես նույն գինն է, ինչ որ մեզ մոտ է ստեղ, դրանով այդ ամեն ինչը հիմնավորված է եւ բազմիցս ապացուցված, բացատրված եւ պատմած։ 125-130,000-ով կարող է վաճառվել ուզբեկական ստանդարտը, կովկասյան ստանդարտը կարող է վաճառվել, միգուցե չինական ստանդարտը,
է, բայց ոչ եվրոպականը, բացառվում է եվրոպականի համար է տարբերակները գրեթե անհնար են։ Ամենայն դեպս այս պահիդրությամբ։ Այս պահիդրությամբ, այո, հա, այս պահիդրությամբ իհարկե կարող է 1-2 ամսից գները փոփոխվեն, ինչպես սմարթֆոնների վրա մշտապես լինում է։ Մենք համեմատականը անցկացնելու ենք, այ մենք սպասում ենք մի քանի օրից պետքա ժամանի հենց այդ ուզբեկական 125,000 դրամանոց Galaxy A50-ը, որը որ դնելու ենք սրա կողքը եւ որ ասում ենք զր ցույց տանք տարբերությունները կներեք արտահայտությանս համար, որպեսզի դիտողների մոտ հանկարծ կասկած կամ սխալ կարծիք չառաջանա, թե ինչու են գնային տարբերություններն առաջանում։ Որակի մեջ է, հիմնական տարբերությունը որակի մեջ է, այլ պատճառները կարող են շատ սուբյեկտիվ լինել իրականում։ Եվ փորձենք այսքանով սահմանափակվել, շարունակում են մեզ անընդհատ հարցեր տալ, ահա այստեղ որը 40 թե A50։ Չէ, միանշանակ, եթե գումարը հերիքում է, ասենց ասեմ, A50-ը ավելի ցանկալի է, որովհետև մենք 3-3 չառաջ օրը անցկացնում էինք A40-ի լայվ սթրիմը եւ հավատացեք, էապես տարբերվում է A50-ը, ճիշտ է, դուք ձեր ձեռքի մեջ էլի ավելի լավ եք զգալու այդ տարբերությունը, քանի որ A40-ը մի փոքր ավելի փոքր է։ Իսկ A50-ը բավական մեծ, բավական մեծ 64 դյումը, անկախ ամեն ինչից ինքը բավական մեծ սմարթֆոն է։ Всё։ Так, եւս մեկ հարցի պատասխանեմ, Անի Հովանեսյանի հարցին։ Galaxy A50 թե Redmi Note 7 ֆոտոյի համար որը խորհուրդ կտաք։ Անի ջան, հաշվի առնելով մեր երեքվա տեստավորումը live, երևի երկուսն էլ մոտավորապես նույն որակի են։ Մոտավորապես նույն որակի են այդ առումով, կարող եք հենց երեկվա վիդեոն նայել, տեսնել, հենց նույն տեղը, նույն հեռավորության վրա նկարահանումը արել ենք, մեր մոտ էտի կլիշե ենք դարձրել արդեն ստանդարտ, որ բոլորը այդ տեստավորումն անցնեն, որպեսզի ոնց որ օբյեկտիվ լինի համատականը, իրենց մեջ գրեթե տարբերություն չկա, շատ էական հենց աչքի մեջ տարբերություն չկա։ Երևի ձեզ հարցին պատասխանեմ։ Խչո Միրոյանը հարցում է, իսկ ուզբեկականը օրիգինալ չի։ Խչո ջան, ճիշտն ասած, ես դժվարանում եմ պատասխանել, միգուցե նաև օրիգինալ է։ Միգուցե նաև օրիգինալ է, բայց հավաքված չի այն որակի ստանդարտներով, որը որ Եվրոպայի շուկայի համար է արտադրված։ Դրանով ինքը արդեն պետք է ավելի էժան լինի, հենց տենց էլ պետք է լինի։ Գնեք մալազիական Mercedes եւ միգուցե դուք Mercedes բրենդից հիաստափվեք ձեր ամբողջ կյանքը, որտեղ մալազիական շուկայի համար արտադրված Mercedes-ների որակը տարբերվում է գերմանական շուկայի համար արտադրված Mercedes-ներից, էլի։ Դա նորություն չի։ Так, կրկին հարցերը անդադարձա Ժորժան, всё, բրցանք, այսօր գրեք ձեր բոլոր հարցերը, կնայենք, անպայման կպատասխանենք, ներողություն, ես ուղղակի բժշկի պետքա գնամ, ինձ կներեք, իսկապես պետքա գնամ։ Գրեք հարցերը, անպայման կպատասխանենք, գրավոր կպատասխանենք, որը որ հիմա չենք հասցնում։ Շատ շնորհակալ եմ, որ դիտում եք եթերը եւ սպասեք մեր գալիք եթերներին։ Այս շաբաթ սպասում ենք iPhone XS, սպասում ենք ուրեմն նոր MSI հզոր gaming notebook-եր, հզոր, շատ հզոր համակարգիչներ, ֆանտաստիկ մաչելի նոր notebook-եր ենք ստացել, որոնք որ ասենք նույնիսկ 84-85,000 դրամ գին ունեն դպրոցականների համար։ Եվ Galaxy S10 Plus-ն է իր հերթին սպասում, A70-ը, որը որ կարծես թե մի հատը պահել ենք եթերի համար, որտեղ մի նախավերջինը նոր վաճառվեց, եթե չեմ սխալվում։ Եվ սխալվում, ես էլ արդեն վաճառած, ուղղակի գնորդը դեռ չի մտածել գնել։ Այ մամա ջան, լավ, всё։ Так, Եվ վերջ։ Այսօր վերջ։ Շնորհակալություն դիտելու համար եւ պետք է խնդրենք ձեզ անպայման share անել վիդեոները, եթե սիրում եք այս ֆորմատը։ Սա օրիգինալ ֆորմատ է, որը որ մենակ Հայաստանում է հասանելի եւ մենակ նոթեյում։ Ստեսուն ձեզ շնորհակալություն։